Վարչապետ նորերս հայտարարեց ամենասերմ ժամկետներում Հայաստան մարդ ամենաշնորները բացահայտելու և դրանց արդյունավետ լուծումներ առաջարկելու մասին։ Ինչ եք սպասում վարչապետի այդ հայտարարությունից? Ոչ մի ակնկալիք, բնականաբար։ Վարչապետը ֆարշվի բաները խոսում ծևական։ Վարչապետը եթե ուզում է թողանի, տալան-թալան նարես, արդեն իրան մեզ ծախել են երկիրը։ Ինչո՞ւ պետք է վերանա։ Իմ կարծիքով սրանք խաղեր են, քանի որ կոռուպցիոները իրենք են, իրենք իրենց դեմ պայքարել չեն կարող։ Ոչինչից ակնկալիք արդեն վաղուց չունեմ։ Դե պատճառն է, որ չեմ տեսնում առաջընթաց ոչ մի հարցնում։ Այ իհարկե կստափվեն մի քիչ չինովնիկները, հենց առաջերտին իրենք իրենցից են սկսում, շատ մեծ գործ կլինի, որ այդ գործը իրականացնեն ոչ միայն թղթի վրա, ոչ մի լուրջ բան հիմիկվա իշխանությունից։ Ձեր կարծիքով Հայաստանում կոռուպցիա եւ ստվերային տնտեսություն հասկացությունները երբևէ կվերանան, թե ոչ։ Ինձ թվում է կվերանա, եթե ցանկություն լինի վերացնելու։ Պետք է աշխատեն այդ ուղղությամբ, ինձ թվում է, մենակ ասելով չէ, էլի։ Կառավարության լրիվ կազմափոխելուց, նախագահի լրիվ կազմափոխելուց հետո նոր կվերանա նման բաները, քանի որ ասպես կոպիտ ասած, մեկի մանկլավիկն է, ասենք կամակատարը։ Քանի իշխանությունը ընկած է իր սեփականության հետևից, որպիսի դիզի մեր հաշվին, դա վերացող չէ։ Երբեք չի վերանա։ Կարծում եմ ոչ, որտեղ միշտ ամեն անգամ կրկնվում է նույնը, ու մենաշնորը, ինչպես տեսնում ենք, 20-25 տարի է բոլոր ոլորտներում մենաշնոր է։ Մենաշնորները դա տնտեսության գործնական ձևը, որը երբեմն անհրաժեշտ է լինում։ Դա կարող է ժամանակավոր լինի, վերանա, վերականգնվի, դա բոլորովին ուրիշ խնդիր է։ Իսկ կոռուպցիան դա արդեն մենտալիտետային խնդիր է։ Եթե մենք մնում ենք ռուսական կայսրության ազդեցության տակ, որը ըստ էության ոչ թե ռուսական, այլ թաթարական հիմքի վրա արևելյան տեսակի պետություն է, նման պետություններում կոռուպցիան երբեք չի վերանա։ Ըստ ձեզ ներկայիս իշխանություններն իզորու են վերացնել երկրում առկա կոռուպցիան և մենաշնորը։ Ցանկություն ունենալ բնականաբար կարող են, ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է փոխել։ Իզորու չեն վերացնի, չեն ուզենա վերացնեն, որովհետև իրենք են կաշառակերները, հիմնականում դա է պատճառը։ Չեմ կարծում, որ իզորեն։ Որ դեպքում հնարավոր կլինի Հայաստանում վերացնել մենաշնորը։ Պետք է սկսել խորքից, հիմքից, դպրոցից, սկսենք դաստիարակությունից, ազգի և ամեն դեպքում փոքրից։ Դե իշխանությունը պետք է փոխվի միանշանակ, եթե չփոխվեց, ուրեմն վիճակը սենց կգնա ու ավելի շատ կվատանա։ Համակարգը ճիշտ ձևով կառուցված լինի, ոչ բարեկամ, չգիտեմ, բաժանախ, քույր, եղբայր, սենց էս բանով, մոդելով, ինձ թվում է հնարավոր է, որ ամեն ինչ նորմալ լինի։ Եթե առաջին իրանցից սկսեն, կվերանա։ Այն սահմանադրությունները, որ մենք ենք ունեցելու ունենք, այդ սահմանադրությունները հնարավորություն չեն տալիս ազնիվ պետություն ստեղծելու։